Շատ հարցեր են ինձ տալիս երեք տարածքների վերաբերյալ, Օղակաձև այգու, թե որն է քաղաքապետարանի տեսլականը, այդ տարածքի հետ, որը վաղուց դադարել է այգի լինել, որն է լինելու Բուզանդ Դեմիրճյան Արամի այդ մանկական երկաթուղու թունելների կողքը, այդ այգու տարածքի ճակատագիրը, որը լցված է կենցաղային աղբով և նույնպես այգի չի հիշեցնում, և մեր քթիտակ է կառուցված, չգիտեմ այգի ասեմ թե ինչ, որովհետև մի քիչ այգու նման չի, սրա ճակատագիրը ինչ է լինելու, և ընդհանրապես վերահսկողություն իրականացվել է, ծառերի կտրման, տնկման և այլն պրոցեսում, որովհետև իրոք նախկին և ներկա նկարները, որ համեմատում ես, ուղղակի անհամեմատելի են, պատմություն ունեցող ծառեր են հատվել, ինչը կարծում եմ շատ ցավալի է։ Համեցեք, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, ես եթե կարելի է հարցի վերջից կամ, հա, պատասխանին, խոսքը ինչպես հասկացանք 2801-ի այգուն էր վերաբերվում, այո, հա, հարևանությամբ չմատնշեցիք, ուրեմն ես նշեմ, որ այգին կառուցման ուրեմն նախնական փուլում ունեցել է նախագիծ, և նախագիծը որպես բաղկացուցիչ մաս ունեցել է նաև ուրեմն դենդրո նախագիծ, որը նաև անցել է շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման փուլ, և այդ փաստաթղթով նախատեսված է եղել ծառերի վերափոխումներ։ Այդ գործընթացի հիմնական փուլերը իրականացվել են աշխատանքների մեկնարկից առաջ, այսինքն հողային աշխատանքների մեկնարկից առաջ, հա, և սահմանված օրենսդրական բոլոր ընթացակարգերով, նախանցած շաբաթ այնտեղ հետման աշխատանքներ էին իրականացվում, առկա ծառերի, և դա առիթ հանդիսացավ, ես մանրամասն տեղեկացել եմ բոլոր փաստաթղթերին, որոնք մոտավորապես 2 տարվա վաղեմություն ունեն, այդ նախնական փաստաթղթերը, և կարող եմ հավաստել, որ մենք ունենք աննախադեպ, ուրեմն որակական և տեսակային կազմով ծառեր, որոնք ներկրված են Եվրոպայից, ունեն առանձին ուրեմն ծագումնաբանական փաստաթղթեր և հավաստող փաստաթղթեր, որ այդ ծառատեսակները նաև Երևանի պայմաններում ուրեմն կաճեն և կգոյատևեն։ Ինչ վերաբերվում է մանկական երկաթուղու այդ հատվածին, այս պահին ես ձեզ կմնամ, քանի որ մենք զբոսայգիների հարող տարածքների հետ կապված աշխատանքներում զուգահեռաբար կենտրոնի մասով, կենտրոն վարչական շրջանի ղեկավարի հետ աշխատանքներ ենք տանում և համապատասխան առաջարկներ ենք ներկայացնում քաղաքապետին, և Օղակաձև զբոսայգու մասով գիտեք մամուլում նաև լուսաբանվեց քաղաքապետարանի կողմից և կենտրոն վարչական շրջանի կողմից տարվում են աշխատանքներ այն տեղերում, որտեղ չունենք սեփականության, վարձակալության կամ այլ իրավունքներ, լոպե առաջ մաքրվում են այդ հատվածները առկա շինություններից, և ուրեմն անմիջապես բարեկարգման աշխատանքներ են իրականացվում, զուգորդվելով կանաչապատման աշխատանքների հետ։ Միևնույն ժամանակ կենտրոն վարչական շրջանում աշխատանքներ են տարվում, որպիսի 6-րդ գոտում, այս պահին 6-րդ գոտում մասին կարող եմ ասել, որ նոր ուրեմն master plan իրականացվի և նոր այգու կոնցեպտի լուծում առաջարկվի։ Այս պահի համար երևի այսքանը, պարոն քաղաքապետ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, պարոն Երեցյան, համեցեք։ Շնորհակալություն, ուղղակի հետագայի համար շատ մեծ խնդրանք ինձնից, նաև մի շարք քաղաքացիներից, որ ցանկացած բարեկարգման պարագայում գոնե փորձենք չվնասել այն, ինչ որ արդեն կա։ Այսօր այն բոլոր ուրենիները, որոնք շարքով կանգնած էին երկու կողմից, արդեն պատմություն են դրանցից, և ոչ մեկը ցավոք սրտի չի մնացել, չգիտեմ, այսինքն աչքը հանելով ունքը չեն սարքում իմ կարծիքով։